Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Կոչ արեց, խնդրեմ, արձագանքեք։ Ես չեմ լսել իր կոչը, անկեղծ ասած։ Գրառում էր արել, որ մենք պետք է այսպես ազգի դարձով ցավով միասնությամբ դուրգորվող նախքին։ Ես եթե դա այդ նույն կոչն է, կարող եմ մի քանի օր առաջ, որ ասում էր կոչերանու միասնական պատասխանատվության բարացի համար ծոծորակներդ կտեսնեք, ձեր այդ պատասխանատվություն կիսել չեք տեսնի։ Գնացեք Մարկեսը գրել է ձեր, այն որ ասում է գնդակահարության պատի տակ կանգնած հիշում էր այն պահը եւ այլն եւ այլն։ Ոչ մի բան, չափազանց ծանր են ձեր պատճառած հարվածները, որ մենք ձեր հետ մտածենք պատասխանատվություն կի։ Մենք ձեր հետ, ես ձեր հետ չեմ քիսի նույն եկեղեցու քահանայի պատարակը լսելու բանը, բացառվում է, ինչ քիսել ձեր հետ։ Հայրենիքը ծախելը ձեր հետ քիսել, թուրքի հետ գնալ նստելը ձեր հետ քիսել, ցեղասպանի գնալ նստել։ Ցեղասպանը իրանք են, այն ինչ որ հիմա արեցին Արցախում, հավասար, այո, դուք պատասխանատվությունը քիսում եք Ադրբեջանի հետ, թե ես համաձայն եմ, գնացեք քիսեք իրար հետ, գնացեք քիսեք, որովհետև ոնց որ նրանք հանեցին, ինձ էլ դուք հանեցիք ընդդեմից։ Դուք եք այս մարդկանցը, հիմա Արցախահայությունը, Արցախահայության առաջ երկու պատասխանատուկը, Հայաստանի իշխանությունը, Թուրքիան ու Ադրբեջան, Թուրքիայի, այսինքն երկուսը դեռ արբանյակներն են, երկուսը դեռ սատելիտներ են Թուրքիայի։ Թուրքիան էլ իր հերթին ոգևորում է Ռուսաստանի դեմ գլոբալ պայքարում արևմուտքը։ Հենց որ այդ պատասխանատու ոչ մեկն է ռուս խաղապաների վրա էլ ոչ մեկ պատասխանատու չի անել, որտեղ այդ պարտքած մանդատ էր տված, որ գոնե թույլ չտային հումանիտար կատաստրոֆա։ Բայց պետք է մի հատ ռուսներին էլ լսեք։ Ասում են դուք, մենք լավ ինչ Հայաստանին 100 անգամ հորդորեցինք, բաց այդ 15 հարա, գոնե ճանաչեք, ինչ որ մի ձև ստատուս տվեք, հարցա չէ, սա պլանավորել էր, որ պետք է մենք Արցախին տանենք բարիքը։ Թուրքա պատակ պիսկովա նստած ասում է փարայեղ ընտիր, չգիտեմ ինչ Նիկոլա, ասենք Թուրքի ծառայելին է, ա գնան տես լծված, ողջունում են, ու դեռ չանցած ողջունում են Նիկոլի գալը։ Բա այդ կարող է իրանցել ա ձեր տարիս, մի հատ թափթփուկ էստեղ լինի, ոնց ուզեն էս երկիրը սենց հերմաշտեն պատերազմից ոնց են Ռուսաստանի հետ կապված, կարծեմ էլի եմ այդ օրինակը վերել, եթե մենք ժամանակ ունենք էլի, մի հատ ռուսական մուլտ կա, անիմացիոն մուլտա, եւ այնտեղ այդ մուլտի մեջ այդ աբսոլյուտն ճշմարտությունն է Ռուսաստանի մասին։ Ռուսաստանի քարտեզն է, գնում են հասնում են ծայրը, Ռուսաստանի քարտեզն է, ու սենց այդ քարտեզի վրա ցից է դրած, գրած է ռուս, այս կողմը սենց գրած է ռուս, այս կողմը մի հատ ցից է դրած, գրած է վրագի։ Այսինքն իրա սահմանից դուրսով կա վրագի, այս անը ռուս, այն անը վրագի։ Հիմա ձեզ ձեռա տալիս, որ այդ այ դրած մտածելակերպը այդպիսին է։ Դրա համար էլ նրանք նստած են այդ ԱԳՆ-ում, ասում են մենք Անդրկովկասում ու վրա կարանք ստավկա անենք։ Եվ այս պահին Հայաստանը վերջի տեղն է, ձեզ ասեմ։ Նա անելու է ստավկան Ադրբեջանի վրա, եւ երկրորդ տեղը Վրաստանն է, ոչ թե Հայաստանը։ Հայաստանը ամենաանվստահելի գործընկերն է, որովհետեւ Հայաստանը այսօր աշխարհում բոլորի համար է ամենաանվստահելի գործընկերը, որովհետեւ Հայաստանի ներսում է, որովհետեւ իր եղբայրների ու քույրերի համար Արցախում Հայաստանը անվստահելի գործընկեր է նույն արյունը ունենալու։ Դուք գիտեք, որ Կարնեգին կենտրոնը արդեն քանի ամիս է ուսումնասիրում, ուզում է հասկանալ, որ այս գենետիկան հայ ժողովրդի ինչ ա, ոնց կարող է պատերազմից հետո պարտված պարտության տարած երկիրը հանձնած մարդուն գնան եւ ընտրեն։ Աշխարհի համար է դա։ Այսինքն մեր այսպես խոսում ենք, ես հա այսպես ռուս ես, այսինքն այդ գենոֆոնդի հետ է, այն ու մենքը նստի մտածի այդ ի՞նչ է ձեր այդ։ Հիմա մեն գրանադամի չա։ Հրթած երկիրը տվածի, որ դու գնում ընտրում ես։ Մա ձեր ուղեղը կամ այլասերվացությունը տարածողին դու գնում ընտրում ես։ Կա, չէ՞ մարդ, որ նստած մենակ հայախառը այլասերվացություն ա տարածում։ Մարդը եթե անգամ լսում ա դա, դա պարզ է, չէ՞, որ այդ մարդու ներսը այլասերված է, մարդը եթե միայն նստում լսում է, ուրիշ բան չեմ ասում։ Դա ի՞նչ է նշանակում, դա նշանակում է, որ Երևանի կենտրոնում, չգիտեմ, քանի հազար այլասերված մարդ է ապրում, որտեղ ինքը լսում է, մի հատ է գրում, ձայն է տալիս։
De gîdes menk e iskakan Asik menk asum enk sa me at lekek me at khosen gîdes jovurt ha es inch e anum es jovurte qaroga inknurin menak ayla hets vor inknurin amanum menak aylan dakutyun a uzum de menk ayla servatutyun a uzum jovurte kas duk chey kasum avinyanin zer mi tvek um uzumek tvek che yes sivan chem yes konkret chem asel nman ban inch a nshanakum avinyanin zay mi tvek gnatsek mi ayla servatsin mi ayla servatsin mi aylan dakutyana mi chigitek vots qayla aitpes inch a nshanakum zay mi tvek gnatsek um uzumek tvek Ուղեղ չունեն մտածել ու պիտի ձայն տանք։ Հիմա Ավինյանին ձայն տան, Նիկոլին ձայն տան, ինչ մասն է խոսքը։ Չէ, նայեմ դիքը ժողովուրդը դի պատասխանատու լինի, ընկեր ջան, նայեմ արցախցիներ ջան, հիմա ձեզ ասելու բան չի, բայց գնում եք այն այլանդակության ընտրում եք։ Ինչ էիք մտածում։ Բա հայաստանցիներ, որ գնում եք, ինչ եք մտածում, չէ, որովհետև մեր հասարակությունը անպատասխանատու ոնց որ երեխուն մեծացնում են ինքը պատասխանատու չի իրա միջև 50 տարեկան պապան ասում է սենց պիտի լինի մեր հասարակությունը պատասխանատու մեր հասարակությունը պատասխանատու չէ որ չգիտեմ ով է կարծես փոփոխությունների չէր ենթարկվի եթե մեր հասարակությունը պատասխանատու լինի դե պատասխանատու չի վաղը է հասարակության պատասխանատու է դեզի վրա խաչը քաշեն ու կգնա եթե արցախցիք Որը մի փոքր հայրենիք եկել են մի քիչ կմնա այդտեղն էլ չեն ունենա։ Հասարակության պատասխանատվությունը, հասարակության հերոսներին տարել են, իրա տղերքին տարել են, ձայն չկա։ 20%։ Լսենեք մի հարց։ 20% պատասխանատվությունը էլիտայի վրա, էլիտաների վրա։ Էլիտաները հասարակության մասն են։ Հասարակությունը։ Էլիտան է հասարակության մասն։ Չէ, ես կարծում եմ, որ հիմա հասարակությունից էլ ցածր է էլիտան, էլի adekvat չի, որովհետև այդ նույն օգնության լուրերը, որ մենք այդ նույն հրաապարակում հավաքված մարդկանց որ տեսնում ես, դու տեսնում ես որ հավաքական ինտելեկտը հավաքված մարդկանց հավաքական ինտելեկտը մի քանի անգամ բարձր է այդ հարթակը վարողների հավաքական ինտելեկտից տենց չի լինում այտենց չի լինում հիմա էտապը վերջացել է պետքա ձևավորվի նոր էլիտա նոր իշխանություն եւ նոր ընդդիմություն որտեղ ինչ որ մենք հիմա ունենք այ տեսեք քաղաքապետարանում իդեալական պատկեր է այնտեղ լեբեծ ռակի շուկան է այնտեղ հասկանում ես էդի չի եփվելու այդ կացան ոչ մի ձեւի որտեղ չի կարա այս իշխանությունը այդ մարդը Նիկոլը ունենալով ամբողջ հայության 1%-ից ցածր վստահություն, ամբողջ հայության 1%-ից ցածր վստահություն ունենալ գնալու է Grand Իսպանիայում, մենք հերթական անգամ իսպանական ամոթի զգացում ենք ունենալու։ Ու սփյուրքը պետք է հասկանա, դուք ինքներդ ձեր մաշկի վրա եք զգում ինձնից լավ։ Ես էլ որ դուք հայտարար ամոթի մեջ եք, երբ որ դուք հաղթողից վերածվել եք պարտվողի։ Հիմա խայտարակ ամոթի մեջ եք։ Վաղը եթե դուք չեք ունենա պետություն, վաբշե ոչ մի բանի պետք չեք լինի, ընդհանրապես ոչ մի բանի պետք։ Դուք պետքա միավորվեք, դուք էլ պետքա, ես էլի եմ ասում, մեր միակ ռեալ ռեսուրսը հիմա մնացել է սփյուրքը, որը կարա անդավաճան հայրենիքի համար ծառայություններ մատուցի։